Անուշ Փամեղ ախորժաբեր տեսքով այս թխված կաբլիտներն ու խմորեղենը հնարավոր չէ չճանաչել։ Սաթենիկ ապրանքանիշով արտադրված հայրենական Անուշ Եղենն անշուշտ կարող է դառնալ ցանկացած սեղանի զարդը՝ առօրյա, տոնական, անգամ հրծանյաց հանդեսի։ Սաթենիկ Հրուշակեղենի արտադրամասն առանձնանում է ուրույն ձեռագրով, որի շնորհիվ արդեն հասցրել է մեծ համբավ վայելել տեղական շուկայում։ Արտադրամասի գլխավոր այցեքարտն է դարձել հարսանեկան գաթան, որ պատրաստվում է պահպանելով Քյավառի ավանդական գաթայի տեսքն ու բաղադրությունը, իսկ համ նուղակի անմահական է։ Մոտ 1.5 տարի աշխատել եմ իմ սեփական խոհանոցում ինքնուրույն։ Դրանից հետո արդեն մտանք մեր արտադրամասը։ Մենք աշխատում ենք զրիվ տնական հումքով, տատիկի բաղադրատոմսերով, աշխատում ենք պահպանել բոլոր բաղադրատոմսերը և երբեմն միքսում ենք ժամանակակիցը մեր ավանդականի հետ։ Ու շատ հետաքրքիր գաղափարներ առաջանում, ստացվում են։ Օրինակ հայկական Ռաֆայելոները շատ հետաքրքիր գաղափար առաջացան ու շատ համեղ են ստացվել։ Այսօր Փառք Աստծո հասել ենք հաջողության, մեզ մոտ աշխատում են հենց իսկական Քյավառցիներ, որովհետև Քյավառի գաթան մենակ կարող է թխել Քյավառցին, ուրիշ ոչ ոք չի կարող է թխել։ Մեր Քյավառի փախլավան։ Եվ եթե ուշադիր նայեք, բոլոր խմորեղենները գալիս են մեր տատիկի բաղադրատոմսերից։ Խմորեղենի 20-ից ավելի տեսակներ, որոնց համն ու բարի համբավը վաղուց դուրս են եկել մեր երկրի սահմաններից։ Զգալով մեկ անգամ, ուզում ես վայելել այն ընդմիշտ։ Ամեն ինչ սկսվեց 5 տարի առաջ, երբ արտադրամասի տիրուհին Սաթենիկ Աչիկյանը որոշեց վաճառել իր խոհանոցում թխած 5 համեղ ու անուշաբույր գաթաները։ Թվում էր, խենթ այս ձեռնարկը չի հաջողի, մանավանդ որ շուկան ողողված է բազմապիսի հրուշակեղենով։ Համառությունն ու բարձր որակը, սակայն, արեցին իրենց գործը։ Այսօր արդեն Սաթենիկ Պիտակով խմորեղենը դարձել է սպասված ու ցանկալի յուրաքանչյուր ընտանիքում, ունենալով աննախադեպ պահանջարկ։ Առաջին հաջողություններից ոգևորված արտադրանքի ծավալները գնալով ավելացան, հաստատելով ուրույն տեղ հայրենական շուկայում և արժանանալով տեղական սպառողների վստահության։ Սաթենիկ ապրանքանիշն առաջարկում է համեղ, որակյալ և թարմ խմորեղեն պատրաստված բացառապես բնական հումքով։ Որպես սննդի ոլորտի արտադրող Սաթենիկ Հրուշակեղենի արտադրամասը խիստ կարևորում է էկոլոգիապես մաքուր հումքն ու որակը։ 1.5 տարի միայն գաթաներով ենք աշխատել։ Հետո տեսանք պահանջարկը մեծանում է, խանութները պահանջում են ավելի որակով խմորեղեն, քան որ մենք որակ ենք միայն տալիս։ Դրանից հետո առաջացավ նոր գաղափարներ։ Մեղրաբլիթներն արտադրեցինք, մեր Քյավառի շաքար լոխումը, փախլավան, հերթականությամբ աճեցինք, մեծացանք։ Արդեն 21 տեսականի ունենք։ Եթե աշխատանքը կատարվում է սիրով, ուրեմն լինում է նաև շատ որակով ու համով։ Դա հասկացել է մեր հաճախորդը, դրա համար մենք այսօր մի հոծ բազմություն ունենք հաճախորդների ու աշխատում ենք ոչ մի անգամ որակի խնդիր չունենանք, որտեղ դա մեր առաջի գործոնն է աշխատանքի, որ մեզ հաջողություն ավերել։ Հոկտեմբերի 9-ից 12-ը Մարիաքաղաքում կայացած Pan-Armenian Expo 2014 տարվա գլխավոր միջազգային բազմաբնույթ ցուցահանդեսի ամենահամեղ տղավարը ինչ խոսք Սաթենիկ ընկերությանն էր, որ ներկայացել էր իր հարուստ ու անուշաբույր տեսականիով, ընդլայներով սպառողների շրջանակն ու առաջարկելով էկոլոգիապես մաքուր և որակյալ հայրենական արտադրանք։ Քանի որ մենք ավանդական գաթաների ֆիրմա ենք և ձևավորում ենք հարսանյական մեր գաթաները, բոլորի շատ հետաքրքրել են դրանք։ Ու մեր հաճախորդները չեն պակասում, երկու օր առանց մեջ մոտենում են մեզ, հարցնում, գնում են մարդիկ, շատ մեծ հյուրասիրություն ենք կազմակերպել ու ված չի ստացել, բոլորը գոհ են, ինձ թվում է։ Սաթենիկը իհարկե առանձնանների որակով չեն բացառել մնացած ֆիրմաների որակները, սակայն ես իմ գործունեության ընթացքում հասցրել եմ զգալ մեր ֆիրմայի նկատմամբ ունեցած ժողովրդի բարեհաճ վերաբերմունքը։ Այս միջոցառման ժամանակ էլ 3.5 օրը մեզ մոտ եղել է մեծ հյուրասիրություն, և այսօր ունենք մարդիկ, որոնք այս են արդեն վաճառքից օգտվելու։ Եթե դուք մի ժամ առաջ գայիք, մեզ մոտ կնկատեք մեծ հոսք մարդկանց, որոնք հենց կոնկրետ գալիս են այդ սրա հետևից հիմնականում։ Հինգ տարի Սաթենիկ ապրանքանիշը հավատարիմ է իր սպառողներին, պահպանելով շուկայում ունեցած իր դիրքը, շնորհիվ մատչելի գնի և իհարկե ավանդական հայկական բաղադրատոմսերի, որոնցով պատրաստվում է խմորեղենը։ Համեղ խմորեղեն գնելու համար հեռու գնալ պետք չէ, մենք հոգացել ենք ձեր հարմարավետության մասին, դուք այն կարող եք պատվիրել օնլայն sathenik.am կայքից և վայելել թարմ խմորեղենի աննկարագրելի համն ու բույրը։ Սաթենիկ, ավանդականը միշտ համեղ է։